Անունը վերաբերելի է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության։ Եթե դուք ինձ հիմա փորձում եք համոզեք, որ այս պահին Բաղրամյան փողոցում հավաքված ժողովրդի մասը, դրա համար ասում եմ տարբեր հասկացություններ։ Ասացիք խմբակ, դրա համար եմ ասում։ Դե բա խմբակ չի։ Խմբակ չի, ժողովուրդը։ Լավ, Անի ջան, եղավ, եկեք ընդունենք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը դա Բաղրամյան փողոցում այս պահին հավաքված 400-ից 1000 հոգին է։ Դա ես ձեր ասած, եկեք այդ կանխավարտածով առաջարկ։ Դա ժողովրդի մասը, ես չեմ հերքում դա։ Իրանք ունեն իրանք սահմանադրական իրավունքները։ Իրանցից եք պաշտպանում։ Ցույցեր անել։ Իրանցից եք պաշտպանում։ Այդ ժողովրդով իրանցից եք պաշտպանում։ Անի ջան, ես փողոցում քայլում եմ։ Մենակ ի տարբերություն անդիմադիր առաջնորդների նույն շարժման առաջնորդի թիկնապահներ չունեն, քայլում են։ Մենակ ինչ վերաբերում է պետական պահպանության տակ գտնվող շենքերի, դրանք համապատասխան կարգով պահպանվում են, հաշվի առնելով նաև այն նախադեպերը, որ անդիմադիր այդ գործիչները ու ակցիայի մասնակիցները ունեցել են, մասնավորապես նոյեմբերի 9-ին մահափորձը ազգային ժողովի նախագահի նկատմամբ մի շարք լրատվականներ մտնել է այդ նույն իր կողքին կանգնած մարդկանց կողմից, այդ լրատվականների սերվերները ջարդելու կոչերը, լրատվականների դռները ջարդելը եւ նմանատիպ այլ գործողություններ, դա կարծում եմ լիովին արդարացված է։ Ինչ վերաբերվում է վախերին, Անի ջան, ասում եմ, գնացեք այդ մարդուն հարցրեք, ինքն է թիկնապահներով քայլում, ոչ թե ես։ Այդ մարդուն իջեք լավի հիմա, իջեք, հարցրեք ինքները։ Ամեն օր քայլում եմ, մի տարբերություն, օրինակ, շատ տարբեր մարդկանց քայլում եմ, մենակ ու առանց թիկնապահներ։ Ներողություն, հիմա ի՞նչն է խանգարում, որ խմբակցությունով իջնեք ժողովրդում լսեք։ Շատ է ասում են, երբեք այդ մարդկանց հավաքելու փողոցից ամենամեծ դժգոհությունները այս պայքարում։ Դրանց է մենք համբերատար բացատրում ենք, որ համբերատար բացատրում ենք, որ քաղաքացիներ են, իրենց իրավունքներ ունեն ամեն դեպքում, փողոցում հանդիպող պատահական քաղաքացիներ, եթե մեծամասնությունը մեր թիմակիցներն են, այդ դեպքում ինքն ինչի մասին է խոսքը։ Դե մեծամասնությունը հիմնական մեծասին, երբ որ ինձ մոտենում է, բնականական մարդիկ, ովքեր են դիմադիր Հայաստանն, իրենք սովորաբար ոչ չեն մոտենում, ինչի՞ է տրամադրական։ Դուք բոլոր քաղաքացիների վրա վստահ եք, լավ թող հարցնեմ, խնդրեմ, հարցրու։ Ձեր եղբայրները, հարազատները, բարեկամները միտինգներին մասնակցում են, կարի կանյան առավոտ հայտարարում է, որ ԿՊ-ի բազմաթիվ հարազատներ հիմա միտինգներին են սպասում, որ որպեսզի ժողովրդի ճնշումը մեծանա, որ փոքր։ Եթե 400 հոգու մեջ ԿՊ-ի բարեկամներ հարազատներն են, բայց անդիմադիր մարդ չկա ուտե մնաց երկրում, եթե այդ տեղացնեն, արդյունքում պարզվի, որ մեր բարեկամներ հարազուկներ եկեն, լուքս։ Այո, քանի օր են ասում էր 4-5 ԿՊԿ-ը падգամավոր է իրաց արդեն միացել, ուր են այդ падգամավորները, թե՞ էլի։ Գուցե կան դուք տեղակ չեք դեռ, պարոն Ալեքսան։ Բա երբ պիտի տեղակ։ Թող խորհրդարանում գործընթացները լինեն։ Ինչ գործընթաց, հայտարարության նախագիծ։ Թեկուս հայտարարության նախագիծ, հա։ Թեկուս հայտարարություն։ Մարդկանց հավաքել են այդ փոքրականը, բայց ամեն դեպքում հարգարժան քաղաքացիներին հավաքել են, ասում են բանա ինչ անում։ Հայտարարության նախագիծը կլինի մեր կողմից, լուրջ չեք ասում։ Այդ ամեն ինչ անում էր, որ մի հատ համազգային էին անվանում շարժումը, ու դրա կուլմինացիա պիտի լիներ հայտարարության նախագիծը։ Այսինքն ուզում եք իմպիչմենտ հայտարարել։ Ստորագրություն չկարողացան հավաքել, որ իմպիչմենտի գործընթացը։ Հարկավորության են մեր ստորագրություն ունեն, բայց մարզվում է, չէ՞ դա 35-ի համար են ասում, դա 36-ի համար չեն ասում։ Իմպիչմենտի գործընթացը։ Բախի չեն սկսում իմպիչմենտի, բա ինչի չեն սկսում իմպիչմենտի գործընթացը։ Լեգենդակը մեր դաշտումը, ես էլ եմ ասում, թող մեր վրա հույս չդնեն, թող իրանք իրանցով։ Ասում են դուք դե շանս են տալիս դարձի գալու։ Ես իրենց եմ շանս տալիս դարձի գալու, թող ապաշխարեն, թող գնան Մոնվարեն ու ապաշխարեն, ես էլ իրենց եմ այդ շանսը տալիս, հուսով եմ, որ կօգտվեն, չնայած խիստ կասկածում եմ, բայց այնուամենայնիվ, եթե գործընթաց են ուզում սկսեն, իմպիչմենտի մի գործընթաց կա, 36 ստորագրությունով մուտք են անում ազգային ժողովի, այդքան չեն կարողանում հավաքել, տեխնիկական չի, մարզերում չի, իրանք չունեն 36 ստորագրություն։ Ամսի 17-ին եւս նույն օրակարգով արտահերտումից նախաձեռնել են, հա, ու ինչ օրակարգով, հա, ազգային ժողովի օրակարգը կառավարության հենց հրաժարական, ոչ, օրակարգը ուղերձն է, նման ուղերձ հղերն է, ամեն օր ուղերձ են հղում, հա, թող մի երկու անգամ են հղեն, ի՞նչ տարբերություն։ Բայց ինչի՞ եք դեմ այդ դեպքում, եթե այդտեղ վտանգ չկա։
շատ բան են ասում, դա չի հարկ։ Ես ասում եմ, եթե ուղերձ են հողում, այդ ուղերձը միլիոն անգամ հողում են։ Ոչ, չեն սապարում։ Իսկ ձեր նախկին գրած ինչ որ գրել եք հիմա կատարել եք, ձերերի հաղարել եք։ Այդ ամեն ինչի արդյունքում իրենց կապիտուլացիոն ուժերի կողմից Լեռնային Ղարաբաղում ձևավորվել է մի իշխանություն, որը ստորագրել է Լեռնային Ղարաբաղի լուծարման հրամանագիրը, որը 120 000 հոգու դարձրել է փախստական, այդ մարդկանց երեսից, այդ կապիտուլացիոն ուժերի կողմից Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի եւ նրանց սատելիտների կողմից։ Սամվել Շահրամանյանի Լեռնային Ղարաբաղի Արցախը, դա նույն Արցախի մասին է խոսում, որ կապիտուլացիան ուժեր, նույն Արցախի մասին է խոսում, որ լուծարվել է Սահել Շահրամանյանի հրամանագիրը, դրա մասին է խոսում։ Միջև այդ բանակցություններով ոչ որ նախագահադարձել այն ուժերի ձեռամբ, ովքեր որ այսօր փողոցում միտինգ են անում։ Հերոցում բաց ուժից պարտադիքի տակ փաստաթղթին հղում անելու իմաստը, որը որ լուծարվել է, որը որ լուծարվել է Սամվել Շահրամանյանի ուժից պարտադիքի տակ, ուժից պարտադիքի տակ Ռոբերտ Քոչյանի, մինչև լուծարվել է Պրահայի ոստիկանության Շահրամանյանը ինչ գործընթացներ է ասել որ ժողովրդի քվեյով։ Դա իհարկե ես հասկանում եմ 5-րդ ալիքին դա գուցե մի քիչ այդքան խորտ լինի, բայց ժողովուրդը սովորաբար տենց է, ժողովուրդը ընտրում է իշխանություն, իշխանությունը պաշտոնավորում է այնքան իշխանություն, ինչքան ժողովուրդը ընտրում է ծրագիր, անջատում հանուն քրկության։ Ոչ, այսինքն ասել եք Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, իրանցից ոչ մեկ հողեր չի տվել եւ մենք ասել ենք, որ պետք է գնանք անջատում հանուն քրկության ճանապարհով։ Հիմա օրինակ ինչ չեք ընդհատում։ Հիմա ինչ չեք ընդհատում։ Լիա ջան, պատասխանը։ Անջատում հանուն քրկության։ Այո, անջատում հանուն քրկության։ Այո։ Լեռնային Ղարաբաղի անջատում Ադրբեջանից հանուն քրկության։ Երբ որ մենք ասել ենք, որ դա իրագործելու համար պետքա նախ ասել, որ հիմա Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանը պետքա անջատվի, մի հատ այնպես բում է բարձացել։ Այդ այսօրվա Երևանում միտինգ անողներ եկել են, ասել են՝ այ ազգադավներ, այ թուրքեր, այ սրիկաներ, ասել են՝ գնացեք Սոֆիայում բանակցեք Լեռնային Ղարաբաղի իշխանությունները։ Այդ նույն այսօրվա Երևանում միտինգ անող Լեռնային Ղարաբաղի պատգամավորներ ասում են՝ թուրքեր, սրիկաներ, չհամարցակվեք գնաք Սոֆիայում բանակցել։ Չեն գնացել Սոֆիայում բանակցություններ, ստացել են պատերազմ ու ստորագրել են Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին հրամանագիրը։ Խատեսում, որ եթե Սոֆիա չգնան, լինելու է այդ պատերազմ ու իրանք ստիպված են լինելու դա ստորագրել։ Մենք առնված են տեսնում էինք այդ հավանականությունը, ու ոչ էինք անում 120 000 մարդու ճակատագրի հետ չխաղալ, այդ 120 000 մարդու անկում չդարձնել, գնաց Սոֆիայում բանակցություններ, ինչը իրենք մերժեցին։ Պաշտորին Նիկոլ Փաշինյանը անքան թույլ է, որով ինչ ուզում անում է, բա ինչ գործ ունի այդ աթոռին։ Բանը որ ես նշում եմ, որ Արցախի պաշտպանության բանակը միջև վերջին օրը ենթարկվել է Հայաստանի պաշտպանության նախարարության։ Ինչ կասեք այս դատվում է Հայաստանը։ Չեմ կարող։ Եվ հարցին թե ինչպես եղավ այդ դեպքում։ Չեմ կարող նման հարցի։ Ասես պաշտպանության նախարարության։ Չեմ կարող նման հարցի պատասխանել, բայց առնվազն ակնհայտ է, որ ուժերի հարաբերակցությունը այնպեսին չէ, որ հնարավոր լիներ է բարարի պատերազմում առհասարակ այդ ելք ունենա։ Ուրիշ բան նորից եմ ասում, որ այդ պատերազմից խուսափելու հնարավորություն կա գնալով Սոֆիա բանակցությունների, ինչը բիժեցվել է Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի եւ այսօր երին փողոցում տարատեսակ պատերական ներկայացումներ տվող խմբակի կողմից։ Ո՞վ է մեղադրում։ Ո՞վ է մեղադրում։ Ինչ են մեղադրել եք իշխանությունը, որ մեկ օրում զենքերը հանձնել են։ Զենքերը հանձնել են, այլ զենքերը առողջ ու նորմալ վիճակում հանձնել են, այլ բան 1000 ներերեցություն, բայց պատերազմը մարդուն է, այլ բան ոչ մի չի մեղադրում, որ պատերազմը։ Բան Ալեքսանդրը իշխանությունը։ Մենք մեղադրում ենք, որ այդ պատերազմից խուսափելու բոլոր հնարավոր ժամանակները չեն արել, մասնավորապես չեն գնացել Սոֆիայում բանակցել։ Օրինակ ընդդիմադիր լրատվականների ներկայացուցիչները ամբողջ օրը ես տեսնում եմ, որ լուսաբանում են ընդդիմադիր ցուցերը, որը տեսնում եմ, որ անդադ լուսաբանում։ Ինչ չեք հարցնում, թե ինչի չգնացին Սոֆիայում բանակցել։ Մի վարկախցում եմ մեկը բանակցել։ Thank you.
Արցախը Ադրբեջանի գազում ճանաչված է, դա մի բան։ Բայց բանակցություններ մարդկանց խաղ իրավունքի, ապրելու իրավունքի և մյուս բնական իրավունքների հետ կապված դա լավի այլ բան։ Ո՞վ ասում չի խոսվել, մենք ասել ենք ինքնորոշման կարգավիճակի հարցը վերանայել, ուզ ադնշածով նիչ ես ընդա չի նշանք, որ ինքնորոշման իրավունքի մասին չի խոսվել, հարց։ Որիշ բան նորից եմ ասում, որ իրանք իրանց այդ պաթոսախեղ ճառերով 120,000 դարձան հաստական ու անգում, ու իրենք է կարցրել չգնալով Սոֆիա բանակցությունների, անելով Լեռնային Ղարաբաղում իշխանության։ Բան Ալեքսանդր, Նիկոլ Փաշինյանը արդյոք քաղաքացիական Ով հրապարակ։ Օրինակ դուք ներկայացում եք 5-րդ ալիք լրատվամիջոցը, որի տնորենը ես եթե չեմ սխալվում, ձեր փակալված է եղել հոկտեմբերի 27-ի գործով։ Ես վստահ եմ, որ եթե կոմպրոմատներից խոսում եք, իմ անկեղծ տպավորությունն է, պիսինա, որ ձեր հերոսալիքի տնորենի վրա ավելի շատ գուցե նրա վրա ավելի շատ կոմպրոմատ լինի, քան իմ վրա օրինակ։ Լրատվամիջոցին բնավ չեմ թիրախավորում, ոչ մի լրագրողի, ոչ մի բան չեմ ասում, խոսում եմ լրատվամիջոցի տնորենի ձերբակալված լինելու մասին հոկտեմբերի 27-ի գործով, դա թիրախավորում չի լրատվամիջոցին։ Բնակ եթե սահմանված չափից ավել են նվիրատությունները, բողը պետք է վճարեն պետ բյուջե, բայց մոտ 123 միլիոն նրա մի կարգի գումար կողմար չի վճարեն։ Այդտեղ տարընկալում կա, սպտարաններից եթե գումարներ շփոթմունքը տեղում, դա թափանցիկա, դա նախ միանգամից երևում է, այդ գումարները անպայման հետ են փոխացվում, կարող ավելի ինչ-որ բանկային հետաձգման հետ կապված հարցում, դա միան դա… Դուք չեք պատրաստում դա ձեզ պահել։ Չէ, դա չեք էլ կարող օրենքով, դա փոխանցում են, եթե նման խնդիրը առաջանում, այդ ժամանակ գումարը հետափոխանցում, ցավոք սրտի օրենքի կարգավորում չկա, որ բանկը ուղղակի չընդունի այդ փոխանցումը։ Դե կարենք ինձ թվում է տալու, դա ինչ-որ տեխնիկական հարց է, ինչ վերաբերում է ավել հավաքելու, այդտեղ էլ ես կարծում եմ տարընկալում կա, որովհետև եթե տվյալ տարվա ընթացքում լինում են ընտրություններ, կախված ընտրությունների քանակի հետ, ու թե որտեղ են ընտրությունները, այդտեղ սահմանաչափը ավտոմատ ավելանում է, օրինակ Երևանի ընտրությունների հետ կապված, ենթադրենք սովորական տարում կարող ես ընդունել X չափի վերակցություն, ընտրությունների տարում կարող ես ընդունել X + Y չափի վերակցություն, ու ես կարծում եմ տարում կարողները դրանք են կապված, այս որ պարզական հարցը է։ Չէ, չի կարող այդտեղ չարանակորեն ոչինչն է, որտեղ այդ ամեն ինչը թափանցիկ է, ու այսպես գնում հատիկ ուսումնասիրում, եթե ինչ-որ տեխնիկական խնդիրներ են լինում, այդ բոլոր խնդիրները շատ արագ ու շատ հեշտ լուծելի են, միայն մեր տեխնիկական հարցերը։ Ես ԳԱՀԿ-ի հետ կապված որ առաջարկ եմ կայացրել, որ դուք ինձ հարցին ավելի պատասխանի ավելի։